Biblos Bank Armenia եւ Երևանի պետական համալսարանի միջև կնքվեց համագործակցության հուշագիր։ Գործակցության շրջանակներում բանկը բուհում սովորող բարձր առաջադիմություն ունեցող 15 ուսանողի տրամադրելու է կրթաթոշակներ եւ ուսման վարձի փոխհատուցում։ Ուսանողներից 5-ը հնարավորություն կունենա մասնագիտական պրակտիկա անցնել Biblos Bank Armenia-ում, հետագայում բանկում աշխատանքի անցնելու հնարավորությամբ։ Ծրագիրը բանկի 15-ամյակի շրջանակներում իրականացվող նախագծերից է, որի առանցքում բուհ գործատու գործընկերությունն ու ընդհանուր որ հետաքրքրություն ունեցող ծրագրերի շուրջ համագործակցությունն է։ Տնտեսագիտության ֆակուլտետը համալսարանի շատ էական ներդրում ա ունեցել եւ բանկային համակարգի եւ տնտեսության զարգացման առումով պրոֆեսիոնալ կադրերի տրամադրման առումով եւ մեր համար շատ կարեւոր էր այս միջոցառումը անել։ Գործակցության նպատակն է աջակցել, խթանել եւ իրականացնել ծրագրեր՝ միտված ուսանողների մասնագիտական գիտելիքների եւ գործնական կարողությունների զարգացմանը։ Երևանի պետական համալսարանը Biblos Bank-ի հետ նման ծրագրի շրջանակներում առաջին անգամ է համագործակցում։ Մեր որդեգրած քաղաքականությունն է, որպեսզի հնարավորինս ուժեղացնենք եւ սերտացնենք, խորացնենք կապերը գործատուների եւ ռեալ սեկտորի հետ։ Ակադեմիական կրթությունը այսօր զիջում է ինչ որ իմաստով իր դիրքերը պրակտիկային հմտությունների կազմակերպմանը, բարձրացմանը եւ այլն։ Այս հանդիպումները նպաստում են։ Հուշագրի կնքման պաշտոնական արարողությունից հետո ուսանողները ստացան իրենց հուզող հարցերի պատասխանները եւ շփվեցին բանկի աշխատակիցների եւ տնօրինության ներկայացուցիչների հետ։ Անվանական կրթաթոշակների տրամադրումը շարունակական է լինելու։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։